ֆրանսերեն, գերմաներեն եւ արաբերեն ակնհայտական համար։ Այսօր չստացվեց սրբազան հայ արքեպիսկոպոս Խաչատրյան ուրի եթե դուրս գա մեզ հետ, բայց նա ձայնագրել մի փոքր ուղեց, որը որ մարդը լսել բոլորս։ Ich sage sehr kurz, in der was wir alle mal für Belgo und von Afrika, und unsere Freude lesen wir von der Sinti Kornarekasi, wird es Corona, muss der Ukraine umbauen, wie die Tradition. Und von da kamen wir doch, das ist vor der Freude hier. Und von da ist auch vor der Erst Klink auch in Franz, wie in der Jünger von der Superkicker in Franz, in Belz, in Arabisch. Lehat pan mudr za tego śmiadzin arkbiskup Kazakstra Pazar zał live pana Roma on se bekruter, maar het is niet genoeg, dat is een technisch probleem. Maar hij heeft opgenomen een welkomstwoord en die zullen wij nu luisteren. Siro Bochtunen, Ser Polore. Որ հավաքված եք այս երեկո պատմական Ամստերդամի Սուրբ Հոգի եկեղեցու մեջ, շարունակելու գեղեցիկ ավանդությունը Նարեկացի աղոթներու ընթերցման։ Կուզեմ իմ կնահատանք հայտնել Բարոն Վահան Ավակյանի գլխավորության բոլոր անոնց, որոնք այս գեղեցիկ ավանդությունը սկսած են և ամեն տարի Նարեկացիի տարբեր աղոթներեն ընթերցումներ կգադարվին։ Բնականաբար Նարեկացին մեր ժողովրդի բարձակն է, և մենք ուրախ ենք, որ Նարեկացի նաև ընդունված է իբրև համաշխարհային վարտավետ։ Տարիներ առաջ թերևս մարդիկ այդքան ծանոթ չէին, բայց ուրախ եմ, որ այսօր բոլոր քրիստոնյա հավատացյալներ, բոլոր քրիստոնյա համայնքներ ընդունած են Նարեկացի արժեքը, և Նարեկացին թարգմանված է տարբեր լեզուներով, և ես ուրախ եմ, որ այս երեկո ևս տարբեր լեզուներով Նարեկացի ընթերցումը պիտի կատարվի։ I greet you in the name of our Lord Jesus Christ, and I am so happy that once again you are gathered to hear the prayers of Saint Gregory of Narek. My blessings, my good wishes to you. God bless you. And I wish man nach Kindern to come in Germany, who I keep cartas over modern master, you can't come in. Chatan come on there, hide me chain, uncondemned. Yes, Voroshe, my son, Nahapes, Machete, okay, Tatar, you is the book, the summer, how normaal gesproken konden ze die namen van de lezers niet, maar vandaag heb ik besloten om het toch te wijden van die lezers. Dus gewoon zelf van tevoren zeggen welke gebeden worden vandaag gelezen. Wij beginnen met vader Taron, die zou gebed nummer 1 lezen in Middeleeuws Armeens, Grabar. Dan onze Nissan Sarisha, gebed nummer 10 in het Nederlands. Dan Matrui Simonian, gebed nummer 94 in het Frans. Dan Chant Lufaya, gebed nummer 8 in het Arabisch. Dan Grigorij Wazian, gebed nummer 13 in moderne Oost-Armeens. Dan een korte film. En daarna gebed nummer 11. Anna Avakia, gebed nummer 80, Mushik Vartanian in West-Armeens, gebed nummer 5, Paul Arakelian in het Duits, dan gebed nummer 9, uw nederige dienaar in het Russisch, en gebed nummer 14, Egi Reefhuis in het Nederlands, en laatste, Lucinei Kazan, in het Oost-Armeens. Thank you.
հավատության ողբոց սրտից աղաղակի քեզ վերընծայեմ, տեսողոդ գաղտնյաց։ Եղմատության եդար իրու թարծության անձին տոչորման, ըսպտուղ ըղծից ճենչերո սասանյալ ընթացս, ուրբարավ կամացս առաքել արքես։ Այդ ոտոտեսցիս, հայեսցիս, գտած, քանի պատարակը ըն բոլորապտուղ մատության ծխույն բարդության։ Ընկալ ըս սակավամասնյան հոտված ըս բարից քեզի հանություն և մի բարդություն։ Ելցեի խորոց աստի զգայության սխորոթակիր սենեկիս, վաղվաղակի ժամանել արդքես, կամավորական նվեր բանական զոհիս, ողջակի զյալ զողության ճարպո, որ հիսն է պարարդություն։ Եվ իդնել ես իմ ընկեզ դատ, խարնյալ ավերսիվ, հզոր, մի իպրև ըս համբարձունն ձերած ամբարաշտյալ Հակոբու, ըս բողոքելուն Եսայա, և զանիրավությունն Բաբելոնի դաղկալի քեզ երևեսցի, զորհարակ և տանասցերով երկրորդի Սամոսի ազդեր, այլ իբր ըս բուրյալ խունկն հաջոյական Իխորանին Սելովա, զոր Դավիթն կանգնյալ նորոքյած տապանակին հանգստյան, ի գերութենել արձելով, որի վերստին գյուտ կորուսիալս հոգվո առակի ընդունելի կամաց կոցվիցի։ Բայց կանձի ձայն է տահավոր դատաստանի հատուցման, ուժգինը սնչեցյալի ձորը վրեշտ ընդրության, կրկինը սինց երկնե մարկից հարուցմանս, այժմեն ուշակյալ շարժումս, ուզմաս ներհականաց, որ հիմումս անձին ծուցանի, խրողությունս ամբոխից, հարյալ կնդիմյանս ըզեն արսուսեր, խորդոցն հուլ չարյացն ընդբարիս, և գրյալ ծիսի մա ըստին դիկվածում, որ նախկանը շնորհին ժամանել նարիս, զորընդյալն առակելականացն դասուց պողոս, արյունակ արյալս Մովսես, ըս Քրիստոսի փրկությունն հաղթող ցուցանեն։ Վասնզի թե մերձ է օր գյարըն, որպես գիր ասել, ի հովիտն անձուկ ասպարիսին հովսապատրու։ Եվ հերելատին կեդրոնի, փոքր հանդիսարանացն յուրյան ժամատությանց, որ կենցաղականավ այսօր հյուտեին, սանդերցելոցն ինձ կերպավորեն, ապա և ես հավետ մերձեցյալ իվրարհիմ արկայությունն Աստուծո մարմին եղելով մեծապես գտյալ ձիս արիտ վնասուց բազմաս տոկոսած, զանազան մասանց հանդիմանուղած ճշմարտապատմից, քանզ ձեռն նորին վերակացումն անդ ուրեմն երբեմն, իհարվածս Եդոմայեցվոց և խրտոշտացվոց և այլոց բարբարուսած ազգած, քանզի ան ընտրություն ամոգ չապեցավ, իսկ պատուհաս հիմումս պարտուց առանց ավարդման ունի սահման, ահ, հուկ և որոգայդ անջողոպրելի, ըստ Մարգարեի և Արակողին, տարկնապալ մեծավար դուրս ինձ հասյալ, զամոթն մշտնջենավոր աստեն գծագրեն, ձորմիան քո է հրաշագործել պտուղս դևոցին հնարս կենաց։ Ամենավարան դարակուսանած հոգոց վտանգից, կավիչ ամենայնի, գովյալի պարս անճարս անսահմանելի պարծության հավիտյանս հավիտերինց։ Ամեն։ Thank you.
gebed 10. Een verdere toevoeging van herhaalde weeklaging door dezelfde wachter, aan dezelfde smeekbeden, een betoog van voorspraak vanuit de diepten van het hart, een woord tot God. Wel nu, het staat vast dat evenzeer tot de ondergang leiden, bovenmatig berouw en ongebreideld zondigen. Want hoewel de onderlinge verschillen in een verschijning van diverse aard zijn, toch brengen zij, wanneer de vorm van elk van de twee naast elkaar geplaatst wordt, één en dezelfde nakomelingen van wanhoop voor. Want de een schiet tekort in het geloof, overtuigd dat de hand van de machtige zwak is, en de ander, naar de gelijkenis van viervoetige dieren die zonder verstand zijn, breekt de draad van de hoop af. Waarover Satan, altijd vleiend wat de eerste aangaat, zich steeds verheugt. En in het tweede geval, waar de gelijkenis van het beest met zijn alverslindende, onverstaanbare helpens als voedsel in het bloed zwelt. Wel nu, nadat ik als met vele stokslagen afgeranseld en bij de oever van de dood aangeland, weer een beetje op adem ben gekomen en weer als levende ziel kan worden beschouwd, zal ik herstellen, aan kracht inwinnen, me weer oprichten, zal ik herrijzen uit de levenloosheid van mijn toornenval, ondersteund door de hand van Christus, die mededogend is in alles, door de weldoener, de hemelse Vader, die de vrucht van verlossing en genezing schenkt aan mij, die een zondaar ben, ziek en gestorven. En aan het begin van deze weeklaging van smeekbeden zal ik het bouwwerk van het geloof oprichten, omdat ook een van de voorvaderen hiermee gewapend direct naar de hemelse onsterfelijke staat werd overgebracht, die nadat hij het medicijn van het berouw ontvangen had, door het voedsel van de bevroeging, hier al het teken van de onvergankelijkheid erfde. Eerder dan de apostel getuigd over wie met hem zij, die de wedloop op aarde voltooid, geloofde in de toekomstige hoop die van de engelen en de overvloed van de onzichtbare dingen genoten. Immers, ook wie gezondigd heeft zodat de dood erop volgt, en wie opnieuw in de kerkers van de boze geesten is afgedaald en in de afgrond van het kwaad is verborgen, ziet deze lichtstraal voor de redding van zijn leven om hierdoor opnieuw een uitweg naar boetedoening te vinden. Zoals de schuldige middels de tranenregen van de ogen door het mededogen van de Almachtige opnieuw vruchtbare aarde gewijd aan de Heilige Geest op de meest wonderbare wijze vol bloemen lijkt te zijn. Immers, wanneer we ons het feestelijk taalde woord van de Heer herinneren, dat zegt: alles is mogelijk voor wie gelooft, komt het ook voor dat wij hier, na de maat van de perfectie onderzocht te hebben, van de uitgelezen dingen waarin God behagen schept, dit voorbeeld van het woord als van waarheidsbekleder wel te nemen, om ons hierdoor gereed te maken om in te gaan tot de heiligheid, bij het ontbreken waarvan ook de Heer van de glorie niet zijn kracht voor ons op onwaardige wijze kan bewerkstelligen, als hij niet eerst ons geloof uitnodigde zich te koppelen aan zijn weldadigheid. Dus is het in staat zelfs het leven te schenken door zijn absoluut vermogen, bestaat bij God, want uw geloof heeft u gered, getuigde de gezegende mond van God. Wat werkelijk oprecht is het zien en de volmaakte wijsheid in de nabijheid met God en de kennis van de verhevene. Voor het geloof is de gelukkige en verkozen naam beschikt die voor altijd verblijft, onaangetast en onafgesloten, geëerd samen met liefde en hoop.
Wat als geloof van het formaat van een klein zaadje, de grootte van een nietig korreltje mosterd, door zijn kracht de machtige bergen verplaatst naar het hart van de zee? Wel, dan hebben we werkelijk deze wegbereider die naar het leven lijkt ontvangen, een standvastig voorganger bij God, die de toekomstige en verborgen dingen zonder twijfel met de ogen van de ziel ziet. Geloof, geëerd door de naam van de prijzenswaardige drie-eenheid, gerangschikt samen met liefde en hoop. Want indien je de drie afzonderlijke delen in één en hetzelfde mysterie zult aanschouwen, zul je voor altijd door hem verheven worden bij God. Want indien je gelooft in hem en hem lief hebt, stel je daardoor ook je hoop in zijn onzichtbare geschenken. Aan hem glorie tot in de eeuwigheid. Amen. L'adoration des genoux de tous les êtres créés au ciel, sur la terre et dans les enfants. Toi qui attends le gémissement des captifs, qui regardes la prière des humbles au cœur du monde, mon Dieu et mon roi, ma vie et mon refuge, mon espoir et ma confiance, Jésus-Christ. Toi, Dieu de tous, Saint qui repose la mère des saints, consolation des affligés et réconciliation des pécheurs, toi qui connais toutes choses avant qu'elles ne viennent à l'existence, envoie la puissance protectrice de la droite et délivre-moi des astres de la nuit et du démon pervers, afin que, baisons toujours le souvenir de ton nom, Saint et redoutable. Par les lèvres de l'homme et le récit de mon souffle, je vive, protégé avec ceux qui t'invoquent de tout leur cœur. Et par le sceau du signe de la croix que tu as renouvelé et l'atteignement de ton sang devant la, par laquelle nous a baptisés en vue de la grâce de l'adoption et tu nous as façonnés en nous formant à l'image de ta vivante. Que par ce don divin Satan soit confondu, détruit les machinations, écarté les pièges, vaincu les ennemis, rejeté les armes filées. Que soit levée la brume dissipée des ténèbres, que l'évanouisse le brouillard. Que ton bras nous protège sous son ombre et que ta droite
nous apostons ce tu es en effet compatissant et miséricordieux pour Dieu et ton nom a été évoqué sur les ordres. À toi, avec la terre, par ton Esprit Saint, gloire et domination dans les siècles et siècles. كيف ستنجين من سجن الذنوب؟ طالما كانت ديونك كثيرة ومدفوعاتك عديدة، فالتأنيب شديد واللوم قاس، الملائكة لا ترحم والقاضي لا يغتشي، والمحكمة طويلة والمستشارون غير منحازين، التهديدات مرعبة والعقوبات غير متسامحة، أمر عظيم وتوبيخ عليم. أنهار من نار وجداول لا تعبر، ظلام حالك وضباب كثيف لا يشعر، هاوية سحيقة وحشد في اضطراب دائم، نار تأكل كل شيء وصقيع من شام. هذه هي الحقيقة، كل هذه المرارات قد كرست لك كعقاب لا تحتملين في مقام صعب مريق. يا نفس الحقيرة الخاطئة الشريرة الزانية، كثيرة الدنس معقل القذارة وبؤرة الفساد، إنها نتائج أفعالك التي ستلقينها. أنت يا من انحرفت عن السبيل الصحيح وابتعدت عن الطهارة، زغت عن الصواب ووحدت عن العفاف، وتخليت عن وفرة وثراء نعمة الروح التي هيأها لك الديان مالك الملك. ربما أنك بنيت لنفسك سجنا لا مخرج منه، ونفس نصبت شباكا لا مبرر منها، معترفة صراحة بأن جراحك لا شفاء لها، ومعاناتك لا مثيل لها، مؤكدة بأن الموت المحقق لا مناص منه. أيتها الشريرة بين الصالحين، أيتها المرة بين الحلوين، أيتها المظلمة بين جحافل النور، أيتها الشحيحة بين الكرماء، أيتها المذمومة بين الممدوحين، أيتها الملحدة بين المؤمنين، أيتها الجاهلة بين العقلاء، أيتها الطائشة بين المفكرين، أيتها الغبية بين الحكماء، أيتها الموبوءة بين الأطهار، أيتها الزائفة بين القديسين، أيتها الوضيعة بين النبلاء، أيتها المرائية بين الصدوقين، أيتها الغير لازمة بين اللازمين، أيتها الحقيرة بين الأمجاد، أيتها الناقصة بين الكاملين، أيتها الأسيرة بين الأحرار، أيتها الواطية بين العليين، أيتها الفقيرة بين الأغنياء، أيتها المدانة بين الخالصين، أيتها المعزولة عن الكرام وعن الروحانيين الصالحين ومبعدة عن المباركين. آمين.
հավատ, անունիսկ մեծիտ միայն դրդություն ու դանությունը ավարանում, կաղցրես մինչև իսկ ապերախտների ժանտելի հանդեր, կեզ նման է եվորդիտ, ձերքիտ պես զորավոր ձերքով, տերությամ ահեր ինքնաժամանակ և առաջությամ բարձրացած կեզետ, այլ ես ու պոքին կոճշմատությանը, բխած կեզանից անսպարովել, իպրև կատարյալ գոհի իսկություն, էականություն մշտնջենական, ըստ ամենայնի հավասարը կեզ, իսկ իշխանության պարագից որդուտ։ Եվ որպես երբյակ հանձնավորություն, համականքնին, տարանջատեք դուք ինքնության ուղույն, և միավորված համազուկության, բնության նույն գով, իսկության պատուկ, անշպոտելի և անանջապետ, միև նույն կամքով ու գործակցության, մեկը մյուսից ոչ ավակ է, ոչ նվազ, մինչև իսկ մի ակնթար։ Այլ ճանաչում ենք որպես համաշուն սկզբնապատճառ և նային սիրո անստվեր լույսի, սրբասածության միակ պսակով անսկզբնաբար աստվածաբանված։ Արդ, երապարյան ձեր դավանության խոստովանությունն այս վերաձայնված, որը Պետրոսին հավատքի բեմի մեծ երանության արժանացրեց, թող որ բարեհաճ իր հրավանով կնտրող ընկերուս, նաև մեղկերով դատապարտյալիս արդարացնի հրաշնորով։ Թեպետ և դու դեր, տնորինող ունես և պարգևների և ողորմության, սակայն ոչ այնքան պարգևներովս հրճակված, որքան ողորմության։ Ձի առաջին է միայն որպես բարձ հայտնում է գործերն առաքինական, մինչդեր երկրորդը բարձրացնում է պարգը բարձրանալ։ Հանձի պարգևը փոխհատուցում է վաստակի դիմաց, ողորմություն այնինչ անհատույց բարերարում է մեղավորներից։ Եվ արդ, մարդկային գործերը թող որ իրեն զորությամբ չգերազանցեն շնորհներին կթարակ Աստված, եթե մինչև իսկ մեր այս հոսանուտ բնության բոլոր օրենքներից էլ վեր լինեն նրանք, թող հաղթող լինի անչարությունը քո երկայն մոտ, և գործերն համայն երկրացիներից նվազ լինեն միշտ կոնոս նկատմամբ, չէ որ նրանք, որոնք մաքրությամբ արձենում էին իրենց օրենքին ապավինելով, երբ ծագեց լույսը ներկայի հուշարք ու արդարության, հրեյությունն այն հետնյալ համորեն անձգությամբ լքված ու նվաստացած տարագրական եղկերիներից նույնիսկ ավելի, կարոց կացքով մարդասիրության։ Գանձի ամեն ինչ հնարավոր է քեզ, ով բարելար, լսիր դառնահեծ պաղատանքներից, որ բարձրաղաղակ առաջնում քեզ, ողորմիր, կյանք տուր ու մարդասիրիր։ Գանձի քաղցրես դու ու երկայնամիտ, թրկիչ ու քաղող, և քեզ փառ բոլոր հավիտյանների ազգերից, ամեն։
faith I might know him and the power of his resurrection, and that I may, in the words of the apostle, share in his torment and the glory that followed it. For true faith attends and resembles the transformation and renewal from sin to atonement, from wrongdoing to righteousness, from uncleanness to holiness, from unforgivable mortal transgressions to blameless bliss, from earthly bondage to heavenly freedom. For what is more wondrous than words, than the sinner laughing for all to see, yet secretly weeping when his heart with the help of God is purged of the thick darkness of doubt? And though cast from the highest summit into the pit of the perdition and weighed down by unforgivable sins never before conceived, he grasps the life-giving wafer of salvation, clinging as to the last glimmer of light preserved in mind and soul. Or, like the amazingly intense fire kindled at the bottom of the sleeping well, by the Almighty's command, the sinner, consumed with grief, all expectation of goodness abandoned, all assurance of grace lost, can but hope to regain the blessed innocence of the newborn. This spark of hope, which God keeps alive for broken, contrite hearts, souls laid low, whose offerings are sweeter to God than the finest of incense, for they proclaim the good tidings of the dearest almighty power. It was for this reason the Savior asks the blind, "Do you believe I can do this for you?" thus obtaining a token of faith before restoring light to their eyes. And what hope of revival seems more remote than for a corpse 4 days dead? Yet, armed with faith, the living of his family fell at the feet of the Creator, and they saw the manifestation of God's glory when their brother was resurrected. And there is proof that even after sin, the grace of God persists. First, there is the case of Hannah, then Aaron, then David, and next Peter, and Eleazar, the younger, upon whom God took great pity, that he might be an example to his elders. And it is unnecessary to add the example of the prodigal son, the prostitute praised by the Lord, the tax collector remembered for his good deed, the lucky thief who with his last breath earned a halo through faith, or even those whose sins cannot be atoned for, such as those who took part in killing our Creator, or Paul, foremost of the chosen, who was formerly the chief of the unjust. And there are others who stumble, even knowing the law, but then raise themselves up 10,000 times higher than those who lived under the law. And what of him who, before the law was given, honored the traditions of his fathers, remained more faithful to the commandment of his forefather, taking the guilt of man's original sin upon himself, paid for it with a torment of mortal passions, atoned for it, not by burial in earth, but through the torments of the body, was transfigured, miraculously triumphing over death's grief to become the herald of the possibility of eternal life for us, mortals. And consider those who chose a dissolute life from a tender age, and in the fullness of time did not tumble from their high stations, but rather were raised from their squalid lives into the fold of heaven. In times past, the wayward changed their ways by their own efforts, turning earthen vessels into gold and etching a princely image of our heavenly model in majestic, imperishable, and irreplaceable relief, triumphing over the betrayals toward which our nature inclines us. They give us more cause for hope, especially now that the light has been revealed. Its veil lifted, its curtain drawn, with the promise of our Lord Christ, by whom the divine word is fixed firmly in us, and with, according to the voice of the prophet, the covenant of peace and the seal of constancy, the mediator of our reconciliation, our heavenly advocate, immortal, living and eternal. And therefore, by this most true law and the immutable terms set by the Creator,
I kiss the image of the Word, with lips of faith, and with a word of grace, confirmed in the words of the Apostle. If God absolves us, no one retains the power to condemn. In taking refuge in this unclouded assurance, I, who was broken and restored, who was rich and triumphant, who was dissipated and healed, who was desperately outlawed, find hope, who was condemned to death, find life, who was mortgaged by damnable deeds, find the light, who was debauched by animal pleasures, find heaven, who was twice caught in scandal, again find salvation, who was bound by sin, feed the promise of grace, who was shaken by incurable wounds, find the suffer immortality, who was wild and rebellious, find the reins of tranquility, who was a renegade, find calling, who was brazenly self-willed, find humility, who was quarrelsome, find forgiveness. Therefore, to Jesus Christ and his almighty and all-inspiring Father, who the name and the will of the beneficiaries of the true Holy Spirit, the blessed essence and one Godhead, all power and dominion, majesty and glory forever. Amen. Yet nine touch up, his mom paraboli wanted as part of a cold
բողոքություն հրաշակործեց ալինձի ով աստծո ավախինը եւ մայրը թող քո բադի մտցնող բարձրանա իմ բողոքությունս կեսնով երևի եթե զիստկնես ով ջրավայր եթե ինձի բողոքնես սուպուհի եթե ինձի վես կործված շանի սանարած եթե ինձի վես խորճած հանցանցես երջանի եթե ինձի վես անջծած առաջ մոտեցնես պարշումը եթե ինձի վես ուսահատածի միշտես միշտ սուպուս եթե ինձի վես նշված ընտանիցնես ով աստուցն է մեծարված եթե ինձի կուրծությանես անեցքներ գծով եթե ինձի վես սպացով մգեցնես ոպանքիս եթե հուզումներու խորողությում են հերացնես ինձ ով խարար եթե ճանը կպես ինձի որ պինպած է ուղիակ եթե ինձի համար ուզես նշտեղ եվրել մահպան նմանչով եթե ինդանություն սանուշես ով արծություն եթե իմ պաժանում իս խտրոցը կարես աշխություն եթե իմ մամակություն աշխիճես երծում եմ թոքնող եթե պրգես ես որ բախպան մահպված եմ կենտանի լուս եթե իմ բարությանը դրես ով պետնություն եթե կաստուրես ես որ խորդակված եմ կյանքի ձեռ եթե ինձ պես կործանվածին ակնարկես ուկելից եթե բողոքությամբ ինձի հանդրիս նվիրակորված կդա նվիրակորձված կդա թումբոր երջանի կրեսները ողպից շտունքները միան գողդվիս ահակում ուսադանդածից մեր կացիրը իմ անցիս մեջ անցրելով գյանք կգա ինձի ով մայր երկին պանքող չի երկերը ստեղզող պարցելյա դեր Հիսուսի զորանջարը պես ծնակ կվանցակ մանդրով ու համայն ստեղ ասպատության որ կպարավողի գորը եւ սուր փոքինի հետ իրայությամբը եւ անհնությամբը մեր կնության միացած ամեն բան է ամեն բան մեջ մեր երողության է արքել են հավիտյանս հավիտելից ամեն Mensch, aus Erde geboren, im Leben umsteht, hier und da im Sein zerstreut. Vom Irrsinn, von der Täuschung, wie durch Wein betäubt, in allem Lüge und mit nichts ein Stück von Wahrheit. Wenn mein Gesicht dir zugeschrieben, doch gezeichnet und entstellt ist, woher der Mut, vor deinem Gericht zu sein, Richter mit Recht? Gewaltig, namenlos, unfasslich, mächtig Gott von allem, hier ist mit einmal die Verschuldung und das Unwandbare, meine Seele gegen deine Güte hingestellt. Und dein Recht will ich zeigen, immer erstarkt und mein Unrecht ewigen Pflicht. So will ich dein Recht zeigen, immer mit Macht und mein Unrecht ewigen Pflicht. Du hast mich geschaffen nach deinem herrlichen Bild, mit deiner reinen Hand mir in der Schwachheit aufgeholfen. Mit deinem Wort das rechte Gleichgewicht gegeben, mit deinem Atem zum Glänzen gebracht, mit deinem Denken reich gemacht, in deinem Wissen aufgezogen, mit deinem Sinn befestigt, unter die atmenden Wesen gereiht, eine erkennende Seele eingegossen, mit fürstlichem Sein geschmückt, als Vater mich gezeugt, wie eine Amme genährt, versorgt und angenommen. Ohne dass ich gut bin, hast du mich in deinen Vorhof gepflanzt, mit dem Wasser des Lebens gegossen, das Wurzelwerk mit Tau gereinigt, die Wurzeln in den Lebensbach getauft, mit himmlischem Brot genährt, mir dein himmlisches Blut zu trinken gegeben, mich mit dir, den Unberührbaren, den Unerreichbaren, vertraut gemacht, mir meine Augen aus Erde zu dir erhoben und mit dem Himmelsein deines Lichtes bedeckt. Die Erde, den Finger meiner unreinen Hände hast du dir genährt, die ehrlos sterbliche Asche wie einen
Lichts geehrt, deinen mächtig, gewaltig gesegneten Vater meiner unwerten Seele verbunden, besiegelt, Menschenfreund. Du hast mir nicht den Mund voll Ekel verbrannt, dafür, dass ich ihn als Gleichwert für das Erbe. Du hast mich nicht verbissen für mein Wagnis, dir gleich sein zu wollen. Du hast meine Augen nicht verdüstert, weil sie dich erwarten. Du hast mich nicht zu den Todgeweihten verbannt. Du hast mir meine unreine Hand nicht gebrochen, die sich unrein ausstreckt nach dir. Du hast meine Finger nicht zerschmettert dafür, dass sie dich, das Lebenswort, berühren. Du hast mich nicht im Nebel gehört, als ich mich zu dir wandte, gewaltiger. Du hast mir die Zähne nicht eingeschlagen, als ich an dir genießen wollte, unbegrenzlicher. Du hast mich nicht mit Zorn verfolgt, als ich auf Abwägen dir nachstellen wollte. Снова к Богу и души из глубин сердца. И наступает срок сказать мне честно о прегрешении дней моих и лет, но в час, когда пора держать ответ, моя душа ротка и бессловесна. И если я припомню все, что было, и воды моря превращу в чернила, и как пергаменты я растерю все склоны гор пологие и дали, и тростники на перья изрублю, то и тогда при помощи письма я перечислю Господи едва ли мои грехи, которых тьма и тьма. Если кедр ливанский в три обхвата свалю я, сделав рычагом весов, на чаше их и тяжесть Арарата не перетянет сир моих грехов. Я – древо, на котором веток много, но зрелых я плодов не обронил. Как та смоковница по воле Бога, бесплоден я, засохший на корню. Смоковница, украшенная кроной, манит шумящую листвой зеленой усталых путников издалека. Но подойдет к ней путник измаренный, и не плодами сыщет, ни цветка. Она – предмет презрения и брани, оставленная как напоминание, как некий тусклый образ душ людских, запятнанных греховностью и ложью, подвергнутых навек проклятию Божию, погрязших в омуте греховницких. Бывает, потом политые пашни зерно приемля хлеба не родят, и пахарь, труд оплативший вчерашний, уходит прочь, куда глаза глядят. Душа, храня пристойность и обличие, ты как смоковница листвой шуршишь, но как смоковница в старинной притче без плоди и ты не сбежишь. Душа моя, как выгребная яма, и вобрала, чтобы погубить меня, грехи всех смертных, со времен Адама, совершенные до нынешнего дня. Ты копишь то, что Богу не угодно, и потому презренно и бесплодно. Я сам отяготил себя грехами, я над собой самим совершаю суть. Я буду побивать себя словами, как из прощи камнями зверями. Я в мире жил и нагрешил премного, и ныне я вступаю в смертный бой, как некий враг с врагом, во имя Бога. Я насмерть биться буду сам с собой. В сокрытых мной пороках и желаниях, и помыслах, которых был лукав, винюсь, как совершенно злодеян, перед тобою на колени пав. Молясь тебе, живу единой верой, что ты, который милосерднее всех, свою отмеришь милость той же мерой, которую мерю я свой тяжкий грех. И мне ты не откажешь подаянии, и чем неизлечимый мой недуг, тем больше искусство врачевания ты явишь мне, и я воспрянут буду. Чем больше долг простишь ты мне с любовью, чем милосерднее будешь и щедрей, тем истории польется словословие
мое, как притчи праведной Твоей. О Господи, в Тебе одно спасение, даешь Ты справедливость нам в дарение, лишь от Твоей десницы обновления, и силы нам от Твоего креста, от милосердия нам искупления, от лика вся земная красота, от Твоего чела нам озарение, от Твоего дыхания вдохновение, от Твоего участия доброта, от Твоего елея умиление, от знамения благое разумение, что наша скорбь и радость все считают. Лишь Ты даруешь нам освобождение от страха, от преступного сомнения, Ты вкладываешь слово нам в уста. Достоин Ты земного воспаления, лишь Ты один вселенный лепота. Все в мире сущее, все поколения возносят к небесам Тебе моление. Молитва наша свята и чиста. Аминь. Een verdere toevoeging van herhaalde weeklaging door dezelfde wachter aan dezelfde smeekbrief. Een betoog van voorspraak vanuit de hart in de diepten van het hart. Een woord tot God. Ik roep je aan, straal van licht. Hemelse koning, onzichtbaar geprezen, onuitsprekelijke zoon van het grote God. Neig je oor, verheven ons verder. Schuilplaats voor het leven hierheen opnieuw, nogmaals genaderd voor de smeking van de zwakke stem van mij die gewond ben. Het is nooit vertoond dat jouw aanliep, wie door het zwaard van rovers half dood was gestoken, want hij was kromgebogen. Nog een geluid van smeking uitstoten, want hij kon niet roepen. Nog dat hij met trillende vingers het gevaar van de ramp openbaarde aan jou ziende, want hij was gebroken. Nog dat hij door tranen van weeklaag en verblinde ogen aan jou die weldoener bent presenteerde, want hij was een zondaar. Nog dat hij de wil van jou die ontferming bent overweden door het woord van de boodschap van bemiddelaar, want hij was hulpeloos. Nog met de toerusting van zijn gebroken lichaam, met de bloedkleurige verf van de kledingstukken, het hart van jou warmhartig heeft gekweld. Want hij had geen hoop. En ook heeft hij niet zijn knieën, al was het zijn voedsel, met kracht gebruikt, want hij kon zich niet oprichten. Immers, een levend wezen half dood noemen, is slechts weinig minder dan dood. In het bijzonder omdat hij in raad bijgestaan door jouw woorden, terwijl jouw ontferming hem heeft welgedaan en hij met het licht van jouw glorie vertoont, niet alleen omdat hij niet op is tegen jouw voortgang in te gaan, maar in valse oppositie in opstand gekomen, zich toevoegen aan het getal van zijn vijanden, met hem tot overeenstemming kwam, zich verenigde met hem die jou haat. Maar jij, gever van vele geschenken. Wel, die geen wraakzucht kent, die alles tot leven wekt. Niet alleen omdat je de zonde van de verrichter van slechte daden niet in gedachten neemt, maar hem ook niet met woord hebt terecht gewezen. Jij vertrapte niet wie gevallen was, maar je kwam vol medelijden naderbij. Een toon grootste zorg. Niet op de manier van priesters, naar de zwakheid van Aaron, krachtig in de dienst aan de dood, in veroordeling, met vervloekingen en met het werpen van grove stenen om de gewonden te vernietigen, kwam hij in haast naar de Bijbel. En niet op de manier van de voorloper, een leviet wiens werk onvolkomen was, enige gekozen uit de twee verschillende,
Hij was de vervulling van het oude, het begin van het nieuwe, de plaats van boezeming waaraan de geest geen deel had. Je zag het gevaar voor de gewonden. Om dat niet te vernietigen, naar de wet de bijl aan de horens zou slaan. Omdat hij de dienst aan de dood in jou had opgemerkt. En hij zou worden geslacht voor de proevingen die je te wachten stond. Maar de beschermer van de heiligen, de naam van de Cyrus, die van de Joden de wet ontvangen hebben, die in zijn geheel hebben behouden wat zij vergeten zijn. Zij die met een mantel je lichaam bedekten, dat naar onze vorm is samengesteld. Je schetste het bevrijdende goede nieuws door middel van een vreemd volk. En door je onvergankelijke goddelijke inwerking strekte je je hand uit en wekte je de eerste mens weer, die met zijn nakomelingen gezondigd had met de dood als gevolg. Het hart van de bedroefde heb je vreugde geschonken. De wankelmoedige heb je bevestigd. En wie ongelukkig was, heb je eens opnieuw vreugde geschonken. Met de zalving van het leven schijnt het dood vond, met de beker van het licht heb je hem gevuld. Met je hemels brood, met jouw scherpe lichaam, heb je hem opnieuw gevuld. Met de bescherming van de gezegende verkozen volken heb je je over hem ontfermd en gekoesterd en gezegd. Met het voedsel van een rustig lopend lastdier heb je hem beschermd gehouden, totdat je hem naar de woning van het licht hebt geleid. Door middel van elk van beide middelen, de eerste en de tweede, de gift van de leven testamenten, heb je hem op menselijke wijze gevoed. En zoals je ooit met Mozes op de manier van Aaron die zijn vleugels uitspreidt, heb je hem aangenomen. Ben je hem naar rust en kalmte, naar het land van goedheid, voorgegaan. Gaf je de opdracht en met het voedsel van het woord van de instructies gevoerd. En nu je het heelal van het hoogste licht van goedheid in alles volkomen wonderlijke wijze geschapen hebt, de schat van de roven tot je eigendom gemaakt, die wat jou toekomt aan jou terug hebt laten keren, breng ook mij tot leven, gereinigd van de schuld van mijn zon. Jij die gratis geeft ook aan wie onvoorbereid zijn, onder wie jij ook aan mij verzoening en genezing mogen schenken. Barmhartige, krachtige, ondoorgrondelijke, onvergankelijke, onzagwekkende, gezegend, altijd en in alle eeuwigheid. Amen. Хорот Сердиховск, авторы, вам живы, вам пасмурно. Канзина хатац в Шмаховске в састик на хатвац у Сарапетти. Тараписнери хецанов инкс инс захкетти има, у Сьевайстер верстин висин верадарнаво, иди хамнагинен, гутюцюн шлаже, отмитян канчернера танч анзис сур пьеротюцян. Гитен, որ անշուշտ տեղաներելով օրնաբանել իսկնորեն համայնի գեներալ Աստուն, ընտանի ձայնով կանչելը միայն ահավոր անվան շնորհապարգևեց վարերարի կենդանություն մեր Աստուն։
պարգևների համար եմ այսպես նրան պատվում այդ հենց իր իբրև բուն կենթանության։ Շնչի աներ բարդուր երանության, առանց որի չիք ընթրած երշաշում։ Ոչ այնքան հույսի հանգույցով, որքան սիրով ապոր եմ անրսկած նրան։ Ոչ թե շնորհի, այլ շնորհացվի, կարոտով եմ ես այլում շարնակ, ոչ թե փառքն է ինձ համար անցկալի, այլ փառավորյալն է համբուրելի, ոչ թե ապրելու կյանքի փափալով, այլ կենարարի հիշատակով ջենջելու անվերջ։ Ոչ թե վայրքի տնչով եմ հեծում, այլ պատրաստողի բախտանքով եմ միշտ սրտիս խոսքերից ողբում, աղերկես, հանգիստ չեմ խնդրում, այլ պահատում եմ տեսնել երեսը հանգստարանի, ոչ թե հարսնե տան վրաճանքի, այլ պիսայի անձանցությամբ եմ ես մաշվում միալար, որի զորությամբ հանցանքներիս ոչ բերները պանդերց հավատում եմ ես անգերտնի թուսով, ամենավստահ պատնկալության, պապարիներով կարող ձերքին, ոչ միայն հասնել կալության, այլ հենց իրեն տեսնել, ընդունելու բութ և ողորմություն և ժառանգելու երկինքն Աստծո և չափազանց ներժիմունս։ Սաստիկ ամոթից դեմքով գիտնահով ու կորալելով անկարող շարքել Եսուս անհստակ ու անհամարցակ դիմելով գրչին, որ միջնակ ու միամուն կողպետով արժանապես փակ պապանց շուրթերից, նոր հառաջաձայն պահատանքների երկեր և ոգելով հեզեցանքներով դար ընտակ աղկես վարձունքներ ու դեր պիտի առաքին։ Ընդունիր սիրով մեծազոր Աստված աղաջանքները դարմացած սրտիս, ամենահարիս մտեցիր մեծին ուղղությամբ, փառատիր սպառ, ամենապարգև դժությունն իմ այս նշանակելի, այս անասելի ծանրությունները վերցրու թոթափից ինձ ողորմած, կտրիր մահացու սովորույթներն այս ով նրագել, ավարի մահմի մշտապես հաղթով, հրապուրիները մոլորապարտիր ծրիր բերնային բերթակության մարապուրնան հետ, խապանիր կրկիչ, հարցապումները բորուսնութուրի, ջնչիր ծածկապես որոտակներն այս նեն ու պատրական, խոյացումներն այս խորվարալի խորպակիր, հզոր, ընչիր անմողը լուսացույց նարեքի սպարպակիր ձեղով տարսպահում տամ, ոտ ձիր կարյան նուտքն ստենյակի, սուրկ նշանքով դրոշին ամուր, մաղթովիս բոլոր ճամպեքի վրա աչելով ամրացրու խշտիս հանգիստյան, մակրիր անվով նուստաց կարանի սպարի իսպար վարմ թարգարդից, կամպովըտ պախպանի հոգիս տարապյալ, ու մարմի շունչը, կեզնի չմորված անարատ պահի։ Շրջապակիր ինձ ամուր երկնային զորքի բազմության, որպես նամատ ուների նդին, սուրբ աստվածածինըց և ընդրյալների բարեխոսության, շնորհիր միրհիս այս մահահանգույն, խորին միշերուն բերքրալի հանգիս։ Ամփոփիր մտքիս և զգայության տեսիրքների պատուհանները, պարուր իրենպես, որ մնան նրանք անասանդի, խաղա, աներկյուր, ամեն մրկահույս արևախումից առողյան նանիր ոսերից բոլոր, անմրջական սին երազանքներից, այս ծնորդներից հենց ու խոյական և հիշատակով հույսի պահպանվեն անդդար, անդերաց։ Որպես կրկին երբոր ստապվեմ այս ծանր քնից լովին զգաստ ու հոգինորով, մի զվարթությամբ կանգնած ու առաջ մաղթանքներ ունի այս հավատանքից բուրմա, ով ամենօրինալ և անճարելի փառքի թաղվում, զուգաձայնության ողջ երկնակում այ, փառաբանական բազմությունների բարձունքների ի վեր առաքեն արգես, կանզի դու բոլոր արարածներից, փառավորյալ ես հավիտեններից հավիտյանս ամեն։
bij de lezingen van de communicatie zijn tot het einde gekomen. Ik bedank jullie allemaal dat jullie de tijd hebben gevonden om deze goede dinsdag met ons deze lezingen te zetten en mee te delen. Ik wens jullie allemaal.